Կրիս Էվանսի պոստերի հատվածով գուշակիր ֆիլմը։ Ապա առաջին ֆիլմը։ Հստակ մասով։ Հստակ մասով։ Դե թվում է թե սա իր ամենահայտնի դերն է, ну, Первый Мститель է երևի։ Առաջին վրիժառուն, ճիշտ։ First Avenger։ First Avenger։ Առաջին հարց, առաջին վրիժառուն։ Այո, երկրորդ վրիժառուն։ Հա, սա այն դերն է, որով ինքը Marvel-ում առաջին անգամ նկարվեց։ Անուններ, բաներ չգիտեմ, սա այն ժամանակվա Fantastic Four։ Այո, սա Johnny Storm-ն է կամ Human Torch-ը։ Հաջորդ պոստերը։ Հա, ես իրան էս պալտոյով շատ լավ գիտեմ։ Էսի այն դերերից է, որ մի քիչ տարբերվում է իր ամեն ինչից, նու Աննա դե Արմասի breakthrough ռոլն է։ Այո, այո։ Knives Out։ Knives Out ճիշտ պատասխան։ Հաջորդ պոստերը։ Ահա, սա թվում է թե էլի ինչ որ կոմիքսային բան է։ Դրական կերպարի նման չի մի տեսակ, վատ է։ Ոչ, 7 բացասական կերպարներից մեկն է։ 7։ Հա, ում որ, հա, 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 հա։ Ֆիլմում։ Սկոտ Պիլիգրիմ против всех։ Հա, ճիշտ պատասխան, սա երկրորդ բիվշին էր։ Հաջորդ հատվածը։ Ոյ, որդո։ Վերևում ով որ ձեռքերը դրել է իրա վրա, Աննա դե Արմասն է, մի հատ շատ վատ անկապ ֆիլմ է, ես նայել եմ իրականում։ Այստեղ ինքը խելոք տղա է ինչ որ։ Ghosted։ Ghosted ճիշտ պատասխան։ Հաջորդը։ Ապա Այս սրա մասին շատ ենք խոսացել։ Այո, այո։ Սենց զգացում է, որ ինքը դերասան է այս ֆիլմում։ Գուցե։ Ու գործերը այդքան էլ լավ չեն։ Գուցե։ Ու կողքը Դակոտա Ջոնսոնն է։ Ճիշտ է։ Ոնց էր Materialists։ Ճիշտ է, հաջորդ պոստերը։ Ապա։ Օ, գույները լավն է իրականում, այն ինչ ա վրան գրած։ Հինյոդոնտ։ Համարն է լավ կարդացիր։ Արա, ինչ կարդացի։ Հանիդոնտ։ Մի տառ էլ ոնց որ պակաս չէ։ Հանիդոնտ, ընդ տերտերներ ինքը ճիշտ է։ Այո։ Հաջորդը։ Էս գիտեմ։ Սա իմիջիայլոց ինքը շատ լավ ֆիլմ է համարվում։ Գիտես ինչն եմ հիմա, ես պոստերը հիմա հիշում եմ, բայց չեմ հիշում, որ ինքը այդտեղ կար։ Ինքը էս ասեն պոստերից ձախի հեռու հատվածներից է։ Համարյա վստահ եմ, որ սա Sunshine-ն է։ Պեկլը։ Պեկլը ճիշտ պատասխան։ Եվ վերջին պոստերը։ Ապա։ Հա։ Այստեղ նա խաղում է միայնակ հայրիկի, ով ունի շատ խելացի աղջիկ։ Պատասխանն է Gifted։ Ճիշտ պատասխան։ Այո։